Վարչապետ ոստիկանության հարատի մարզային հարության պետ ոստիկանության գնդապետ ուստեմ է։ Վարչապետ հարատի մարզային հարության պետ ուստեմ է։ Վարչապետ հարատի մարզային հարության պետ ուստեմ է։ Վարչապետ հարատի մարզային հարության պետ ուստեմ է։ Ամենաշատը 6-15. Այսինքն արդեն բերքավա քարի լավ է։ Շատ շուտ է։ Դրանք վաղահաս են, այո։ Տարածքը ընդհանուր մի 17 հեկտար հող ունեն, բայց 10 հեկտար արդեն պետք է լրացնենք այդ։ Իսկ ո՞նց եք այդ կոնսոլիդացիա լինի 10 հեկտարը։ Շատ դժվար գնել եմ, հա։ Չէ, մեծ կտորը մի հոգուց եմ գնել, հետո նոր գնացածը։ Գյուղատնտեսները Հայաստանից են։ Ուրեմն սիստեման սենց է, իտալացիա գյուղատնտեսը, տարվա մեջ 3-4 այց է անում։ Մենք դեղ ծաճուցնել չգիտենք, որ իսկ չէ գիտենք, մեզնի ուղակի սխալ իմացած բաները, ինֆորմացիան, ասենք, որ միշտ ավանդականի վրա են աշխատի, իրանց համոզելը շատ դժվար է, որ այս ձեր պետք է լինի, էլի, դրա համար ինչ է կատարում, ստեղ ունեմ գյուղատնտես, ուսանող, ինքը գալիս է մոնիտորինգը անում։ Հիմի հույս կա, որ ասենք մի 10 տարի հետո տեղի մասնագետներ կունենանք, որ հա, բայց ես մեհնա մեկին ես պատրաստում եմ։ Այսինքն դուք ձեզ համար արդեն պատրաստում եք, այո։ Սպասում եմ, որ 3 տարի հետո ապետանը սպասում է։ Իսկ ինչքան եք ներդրել եւ կառավարությունը ինչքան է ձեզ վերադարձրել։ Ու ներդրումը 400 միլիոն չի ավելա, վերադարձրել 119 միլիոն 400,000 իրանց մաքսիմումն է, էլի դրանից ավելի։ Ոչ, չէ, ռոյակա պրոգրամա է։ Եթե այդ վերադարձը ներս չլիներ, դուք ներդրումը կանեիք, թե չէ։ Չէ, յանե, որովհետև գյուղատնտեսը Այսինքն այդ ծրագիրն է ձեզ դրդել, որ այդ ներդրումն է։ Հիմնադրվել է 22 թվին, հա, բայց աշխատանքները ավարտել են 23 թվի մայիսին։ Հա, բայց դա արդեն տպավորիչ է։ Սպասելի է։ Դա նա ով տեխնոլոգիան գիտի։ Բայց մենք գոյ ենք։